Ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանը Ֆրանսիայի բարձրագույն կրթության և հետազոտության գնահատման բարձր խորհրդի և Իսպանիայի որակի գնահատման և հավատարմագրման ազգային գործակալության փորձագետների զեկույցների հիման վրա 2015 թվականին ստացավ հավատարմագրման վկայագիր, դառնալով առաջին և միակ հայկական համալսարանը, որն ունի եվրոպական ինստիտուցիոնալ հավատարմագրում։ Հավատարմագիր, որը վկայում է համալսարանի եվրոպական չափանիշների կրթության մասին։